ժանորդագրվիր վիր այս էջին և սեղմիր զանգակի վրա։ Եվ մենք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։ Մեկ թվականի հունիսի 22-ի լուսաբացին գերմանա-ֆաշիստական զորքերը, տախտելով 1939 թվականին կնքված միմյանց վրա չարձակվելու մասին պայմանագիրը, ներխուժեցին խորհրդային երկրի սահմանները, սկսվեց խորհրդային միության հայրենական մեծ պատերազմը, պատերազմի խորհրդային միությունը պատրաստ չէր, Գերմանիան արագ հարձակումով անակնկալի բերեց խորհրդային զինված ուժերին, ու հայտնվեց Մոսկվայի մատույցներում. Ոտքի ելան պաշտպանելու իրենց երկրի սահմանները սովետական միության բոլոր ազգերը, այդ թվում նաև հայերը։ ԽՍՀՄ-ի երկրորդ աշխարհամարտին մասնակցել է 500 000 հայ, ներառյալ 300 000-ը խորհրդային Հայաստանից։ Հայրենական պատերազմին մասնակցել են հայկական 6 դիվիզիա, 76-րդ լեռնահրաձգային, 1943-ից 51-րդ գվարդիական դիվիզիան, 261, 390, 408, 409 հրաձգային դիվիզիաները, ինչպես նաև լեգենդար 89-րդ հրաձգային Թամանյան դիվիզիան, որին և նվիրված են մեր այսօրվա տեսանյութը։ Հայկական հրաձգային դիվիզիան ձևավորվեց 1941 թվականի վերջերին, կարճ ժամանակամիջոցում այն համալրվեց լավագույն սպայական և շարքային կադրերով։ Դիվիզիայի առաջին հրամանատար նշանակվեց գնդապետ Սիմոն Զաքյանը, որը սակայն շուտով փոխադրվեց Ղրիմի ռազմաճակատ, ստանձնելով այնտեղ ձևավորվող 350-րդ հայկական դիվիզիայի հրամանատարությունը, իսկ նրա փոխարեն 85-րդ հայկական դիվիզիայի հրամանատար նշանակվեց փոխգնդապետ Անդրանիկ Սարգսյանը, որը շուտով ստացավ գնդապետի կոչում։ Դիվիզիային խնդիր տրվեց կարճ ժամանակամիջոցում նախապատրաստվել ռազմաճակատ մեկնելու համար։ Այդ խնդիրը իրագործվեց հաջողությամբ։ 1942 թվականի ամռանը դիվիզիան արդեն լիովին պատրաստ էր մեկնելու, և օգոստոս ամսին մեկնարկեց իր մարտական ուղի։ Առաջին անգամ մարտերի մեջ մտավ սեպտեմբերին Գրոզնո մատույցներում և հաջողությամբ դիրքեր գրավեց, ապա մարտերի մեջ մտավ Մարկով Բեկ քաղաքի մոտ։ Այստեղ 1942 թվականի հոկտեմբերին դիվիզիայի նոր հրամանատար նշանակվեց գնդապետ Արտաշես Վասիլյանը։ Կովկասի նախալեռներում 89-րդ դիվիզիան ստացավ իր առաջին մարտական մկրտությունը։ Նրա բոլոր զորամասերը ցույց տվեցին, որ լիովին մարտունակ են և կարող են իրագործել ռազմական դժվարին խնդիրներ, աչքի ընկնելով սպաների և շարքայինների քաջագործություններով։ Լինելով հարձակվող զորքերի առաջին մարտակարգերում, 89-րդ դիվիզիան սրընթաց գրով հետ շպրտեց թշնամուն։ Հարձակման առաջին օրը նա ազատագրեց Մարկով Բեկ քաղաքը։ Ռազմաճակատի մյուս զորամասերի հետ միասին շարունակելով նահանջող թշնամու հետապնդումը։ Հյուսիսային Կովկասում այս հերոսական դիվիզիան ազատագրեց 11 բնակելի վայրեր և ազրավոր քաղաքացիների։ Ձմեռային դժվարին պայմաններում օրական անցնելով 35-40 կիլոմետր, փետրվարի սկզբներին դիվիզիայի զորամասերը արդեն մոտեցել էին Ազովի ծովի ափերին։ Այստեղ նրանց մարտական նոր խնդիր տրվեց՝ օգնել արևան միավորմանը,
Որը ծանր կացության մեջ էր ընկել Նովոջերի Լևկա և Պոտի բնակավայրերի շրջանում։ Դիվիզիան անմիջապես անցնում է հրամանի կատարմանը։ Թշնամին ընկնում է ծանր կացության մեջ, բայց խոսափում է դիվիզիայի գլխավոր ուժերի հետ ճակատամարտ տալուց։ Նա հարմար պահի էր սպասում փախոստի ճանապարհ բացանելու համար և շուտով գտա մեր մարտակարգերի թույլ տեղը։ Դիվիզիա 390-րդ գնդի հատվածում Պետրվարի 9-ին հասնելով Նովոջերի Լևկա գունդը, որի հետ էր նաև դիվիզիա երամանատար գնդապետ Վասիլյանը, առանց անհրաժեշտ հետախուզության և պահակային պաշտպանության անցնում է հանգստի։ Այս սխալը չի վրիպում թշնամու աչքից և օգտագործելով նման հարմար վիճակը ռուսադեմի ֆաշիստական տանկային և մոտոմեքենայացված գերազանց ուժերը գրոհում են գնդի վրա։ Տեղի է ունենում կարճատև, բայց կատաղի մարդ։ Իրակաշռությունը հակառակորդի կողմն էր։ Ծանր վիճակի մեջ ընկած գնդին օգնության հասան դիվիզիայի 400-րդ և 526-րդ հրաձգային և 531-րդ հրետանային գնդերը։ Հակառակորդը հետ քաշվեց տալով զգալի կորուստներ։ Այս մարտերում հերոսաբար ընկան մի շարք սպաներ և զինվորներ, այդ թվում դիվիզիայի երամանատար գնդապետ Արտաշես Վասիլյանը։ Այս հերոսական մարտերից հետո ամրապնդվեց և համալրվեց դիվիզիայի հրամանատարական և զինվորական կազմը։ Դիվիզիայի հրամանատար նշանակվեց գնդապետ Նվեր Սաֆարյանը։ 1943 թվականի օգոստոսին դիվիզիան խնդիր ստացավ մարտական դիրքեր գրավել Նովորոսիսկից հյուսիս արևելք։ Այդ ժամանակ ուժեղ մարտեր էին գնում Նովորոսիսկի և Թաման թերակղզու ազատագրման համար։ Ստեղծելով բազմաշերտ տամուր պաշտպանական գիծ, հակառակորդը բոլոր ուժերով ձգտում էր այն պայելի ձեռքերում, որպես կարևորագույն ստրատեգիական հենակետ։ Դիվիզիան խնդիր ստացավ ճեղքել թշնամու պաշտպանության գիծը և առաջ ընթանալ դեպի Թաման։ Ռազմաճակատի մյուս զորքերի հետ միասին սեպտեմբերի 6-ին սկսելով գրոհը, դիվիզիայի զորամասերը հանդիպեցին թշնամու ուժեղ դիմադրությանը, ծավալվեցին կատաղի մարտեր։ Այստեղ այս ժողովրդի պանծալի զավակ, ավակ սերժանտ Ունան Ավետիսյանը կատարեց իր սխրանքը։ Նա իր կյանքի գնով խափանեց թշնամու գնդացրային կրակակետը, ապահովելով ստորաբաժանման առաջընթացը։ Կուրված կայստանցիայի համար մանված մարտերում նույնպիսի սխրագործություն կատարեց ծավակ սերժանտ Սուրեն Առաքելյանը, սակրավոր Ջահան Կարախանյանը իր մտածված համարձակ և ազնուրած գործողությունների շնորհիվ ականաձերծեց առաջ շարժող մեր զորամասերի ուղիները։ Նովորոսիսկի մատույց դերում պայթյունից փրկեց կարևորագույն նշանակություն ունեցող մի կամուրջ։ Այս հայորդիները հետմահու արժանացան սովետական միության հերոսի կոչմանը։ Նրանք 89-րդ դիվիզիայի առաջին հերոսներն էին։ Գրավելով նոր տարածքներ, 89-րդ դիվիզիայի 390-րդ գունդը օկտեմբերի 3-ին մտավ Թաման քաղաք։ Ռազմաճակատի զորքերը օկտեմբերի 9-ին Թամանյան դրակազին ամբողջությամբ ազատագրեցին թշնամուց։ Իրագույն գլխավոր հրամանատարության հրամանով այդ մենամարտերում հաղթանակած բոլոր դիվիզիաները, այդ թվում 89-րդը, արժանացան Թամանյան կոչմանը։ 1943 թվականի նոյեմբերի սկզբին ռազմաճակատի զորքերը հրանոթային հզոր նախապատրաստությունից հետո հաջողության դեսանտ իջեցրին Կերչի մոտ և նրանից առավ։ Ձենքի բոլոր տեսակներով զինված հակառակորդը կատաղի դիմադրում էր։ Յուրաքանչյուր մետր հողի համար ծանր մարդ էր գնում։ Հաղթահարելով թշնամու դիմադրությունը, դեսանտայինները աստիճանաբար ընդլայնում և ամրապնդում էին փոքրիկ պլացդարմը։ Կերչի շրջակայքում շուտով դեսանտ իջավ նաև 89-րդ դիվիզիան, ամրանալով քաղաքի արևելյան կողմում։ Կերչում դիվիզիան բազմիցս հետ շպրտեց ֆաշիստների գրոհները։ Ինքը անցավ ակագրոյի և ծանր կորուստներ պատճառած թշնամուն։ 1944 թվականի հունվարին մարտերով թափանցեց Կերչ քաղաք և ազատագրեց նրա կեսը, իսկ ապրիլի 11-ի վաղ առավոտյան ջախջախելով հակառակորդի դիմադրությունը մեր զորքերը ազատագրեցին Կերչը։ Այս հերոսական մենամարտերից հետո 89-րդ Թամանյան դիվիզիան պարգևատրվեց կարմիր աստղի շքանշանով։ Սրան հաջորդեց Սևաստոպոլի համար մահված հերոսամարտերը։ Մարտական դիրքեր գրավելով Բալակլավայի շրջանում մայիսի 7-ին ամբողջ ռազմաճակատով սկսվեց Սևաստոպոլի հայեր գրոհը։ Մայիսի 10-ին կարմիր բանակը 89-րդ Թամանյան դիվիզիայի մասնակցությամբ ազատագրեց Սևաստոպոլը
իսկ 12-ին Խերսոնես դրակղզի։ Այստեղ Թամանյան դիվիզիան գերեց ավելի քան 3000 ֆաշիստական զինվոր եւ սպա, գրավեց մեծ քանակությամբ ռազմական ավար։ Այդ քաջագործություններից հետո դիվիզիան պարգևա տրվեց Գարմի դրոշի շքանշանով, իսկ դիվիզիայի 5 ռազմիկ արժանացավ Սովետական Միության հերոսի կոչմանը։ Հիշակ հաղթանակներից հետո, երբ ազատագրվել էր ամբողջ Սովետական Միությունը և օգնության ձեռք էին մեկնել Եվրոպական մի շարք երկրների ազատագրությանը, 1945 թվականի ապրիլի 16-ի վաղարավոցյան Սովետական զորքերը սկսեցին վճռական գրոհը դեպի Բերլին։ Մոտ մեկ շաբաթ տեղի ունեցան բազմաթիվ ճակատամարտեր, որոնց ակտիվ կերպով մասնակցեց նաև 89-րդ Թամանյան դիվիզիան։ Ապրիլի 23-ին ընկավ Ֆրանկֆուրտը, Թամանյան դիվիզիան խնդիր ստացավ արագորեն շարժվել Բերլին։ Ապրիլի 29-ին հայկական դիվիզիան մտավ մարտերի մեջ, Վետինգ և Ռենինգեն նոր շրջաններում։ Երկօրյա փողոցային դժվարին մարտերի ընթացքում նրան գրավեցին 7 թաղամաս, հակառակորդին պատճառելով մարդկային և նյութական մեծ կորուստներ։ Դրանից հետո դիվիզիան խնդիր ստացավ, մայիսի 1-ին գրոհել Հումբոլդթային այգում գտնվող 2 ամրոցների վրա և գրավել դրանք։ Այդ ամրոցները տեխնիկայի ժամանակակից խոսքով կառուցված պաշտպանական հզոր կետեր էին, որոնց երկաթ բետոնե պատերի հաստությունը կազմում էր 4-ից 5 մետր։ Ինչպես հետո պարզվեց, նրանցում տեղավորված էր 6000-անոց կայազով և կային մեծ թվով բարձրաստիճան ֆաշիստական գործիչներ։ Սովետական զորքերը ի վերջո մայիսի 2-ին հասան վերջնական հաղթանակի, իսկ Հիտլերը ինքնասպան եղավ։ Մայիսի 9-ին, դրոժան 43 րոպեին, Ժուկովը խորհրդային երկրի անունից Բերլինում ստորագրեց Գերմանիայի անվերապահ կապիտուլյացիայի ակտը։ Բերլինի գրավմանը մասնակցած Կարմիր բանակի դիվիզիաներից 89-րդը միակ ազգային դիվիզիան էր։ Նա իր անունը ոսկե տառերով գրեց պատմության մեջ և Բերլինում պարեց հայկական հաղթական խոչարին։ Պարում էին այնպես ուժգին, այնպես թափով շռնդալից, որ թվում էր ոտքով էլ են հաղթանակի սալյուտ տալիս։ Դոփում էին գետինն այնպես, որ ասես ձայնը ոտքերի, ուզում էին գնար հասնել լեռնաշխարը Հայաստանի։ Այդպես պարում էին հայերն, հաղթանակած մտած Բերլին, մեր Նաիրյան, Հնադարյան, ավանդական մեր քոչարին։ Դիվիզիայի 9-րդ ռազմիկ արժանացել է Սովետական Միության հերոսի կոչմանը, 8-ը դարձել է Փարքի շքանշանի լրիվ ասպետ, իսկ դիվիզիան 1945 թվականի մայիսի 28-ի հրամանագրով պարգևատրվել է Կուտուզովի 2-րդ աստիճանի շքանշանով, դառնալով Երակի շքանշանակի դիվիզիա։ Հուսով եմ, որ ձեզ դուր եկա, եթե այո, ապա հավանեք, թե որ դա շատ կարևոր է մեզ համար, պատանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաշ թողնեք մեր ալիքի ամրացնցող և մոտիվացնող տեսանյութերը, ինչպես նաև կարող եք դիտել մեր նախորդ հետաքրքիր տեսանյութերը։ Եմ միշտ հիշեք, այ է հաղթող է ամեն ինչում և ամենուրեք։